Երբ ոստիկանությունը մտավ Արնո Բաբաջանյանի բնակարան, նրանք գտան մի փաստաթուղթ, որը 30 տարի թաքցված էր մահից հետո։ Սա պարզ թղթի կտոր չէր, սա էր պարտքի ընդունագիր, որի վրա գրված էր Royal Steinway, Modeled, սերիական համար 2576։ Հանճարը, ով ստեղծեց Նոկտյուրնը հերոսական բալադը, ով իր մատներով հպում էր հոգիներին, իր սեփական գործիքը, իր ամենասուրբ սրբությունը, դրել էր խաղաքարտերի սեղանին որպես գրավ։ Բայց ո՞վ էր այն մարդը, ով համարձակվեց ընդունել այդ խաղաթղթային պարտքը։ Ո՞վ էր այն ստվերային դեմքը, որը գիտեր, որ հանճարը այլևս չի կարող դադարեցնել խաղը։ Եվ ամենակարևորը, ինչու Բաբաջանյանը, ով կարող էր մի շարժումով ստանալ ցանկացած գումար պետությունից, ընտրեց այս մութ ճանապարհը։ Այս պատմությունը ոչ թե հեքիաթ է փառքի մասին, այլ խոստովանություն է մի մարդու մասին, ով իր հանճարի գնով վճարեց մի ավելի մութ գրքի համար։ 1950-րդ թվականների վերջերին, երբ Խորհրդային Միությունը կառուցում էր իր մշակութային պանթեոնը, Արնո Բաբաջանյանը արդեն դարձել էր կենդանի լեգենդ։ Նրա անունը հնչում էր կրեմլյան պալատներում, նրա երաժշտությունը նվագում էին Մոսկվայի ամենահեղինակավոր դահլիճներում, իսկ նրա դեմքը զարդարում էր պաշտոնական ամսագրերի շապիկները։ Բայց այն, ինչ տեսնում էին միլիոնավոր խորհրդային քաղաքացիներ, եղել է միայն փայլուն ֆասադը։ Իրականությունը, որը թաքնված էր բեմի հետում, եղել է բոլորովին այլ պատմություն։ Երբ Բաբաջանյանը վերադառնում էր իր բնակարան Մոսկվայի կենտրոնում, երբ փակվում էին դռները, անջատվում էին լույսերը, սկսվում էր մեկ այլ կյանք։ Կյանք, որտեղ հանճարը դառնում էր գերի, իսկ ստեղծագործական ազատությունը փոխարինվում էր մի ավելի ուժեղ կախվածությամբ։ Նրա ընկերները, այն մարդիկ, ովքեր տեսնում էին նրան առանց դիմակի, հիշում են մի տարօրինակ ծիսակատարություն։ Ամեն երեկո, երբ վերջին հյուրը հեռանում էր, Արնո Հարությունովիչը մոտենում էր իր ռոյալին, բացում էր վերին կափարիչը, հանում էր մի փոքրիկ կարմիր թոպրակ։ Այդ թոպրակի մեջ էին խաղաքարտերը, ոչ թե սովորական խորհրդային արտադրության, այլ ֆրանսիական, թանկարժեք, որոնք ինչ-որ մեկը բերել էր նրան Փարիզից։ Նա շոշափում էր դրանք այնպես, ինչպես երաժիշտը շոշափում է իր գործիքը, երկյուղով հարգանքով միաժամանակ։ Եվ այդ պահից սկսվում էր փոխակերպումը։ Կոմպոզիտորը, ով ցերեկը խոսում էր պետական մարմինների ներկայացուցիչների հետ դիվանագիտական լեզվով, գիշերը դառնում էր խաղացող մարդ, ով պատրաստ էր ռիսկի դնել ամեն ինչ մի քարտի շրջման համար։ Բայց որտեղ էր այդ գաղտնի վայրը, որտեղ խորհրդային էլիտան թողնում էր իր պաշտոնական դիմակները։ Մոսկվայի հին շենքերից մեկում, Արբատի մոտ, գործում էր մի բնակարան, որը պաշտոնապես գրանցված էր որպես Կոմպոզիտորների միության հանգստի սենյակ։ Բայց ով էլ անցնում էր այդ շեմը, գիտեր, որ սա ոչ թե հանգստի, այլ կործանման վայր է։ Հենց այստեղ, հաստ վարագույրների ծխախոտի ծուխի հետում, հավաքվում էին մարդիկ, որոնց անունները հայտնի էին ամբողջ երկրին։ Դերասաններ, ռեժիսորներ, գրողներ, կոմպոզիտորներ, բոլորը միավորված մի ընդհանուր կախվածությամբ։ Սեղանի շուրջը նստած էին մարդիկ, ովքեր ցերեկը ստանում էին պետական մրցանակներ, իսկ գիշերները կորցնում էին իրենց ամսական աշխատավարձերը մի քանի ժամում։ Արնո Բաբաջանյանը առաջին անգամ այնտեղ հայտնվել էր 1956 թվականին, երբ նրան հրավիրել էր մի ընկեր, հայտնի դերասան, ով հետագայում ինքն էլ կմահանար խաղաքարտերի պատճառով։ Այդ առաջին գիշերը Բաբաջանյանը միայն դիտում էր, չէր խաղում։ Նա նստած էր անկյունում, ծխում էր իր սիրելի կազբեկ սիգարետները, հետում էր, թե ինչպես են փոխվում դեմքերը, երբ բաժանվում են քարտերը։ Նա տեսավ, թե ինչպես է մի հայտնի բանաստեղծ կորցնում իր ամսվա աշխատավարձը, սկսում աղաչել ժամանակ տալ։ Տեսավ, թե ինչպես է մի երիտասարդ ռեժիսոր շահում այնքան, որ կարող էր գնել մեքենա, բայց շարունակում էր խաղալ, մինչ կորցրեց ամեն ինչ ավելին։ Եվ այդ գիշերը, վերադառնալով տուն, Արնո Հարությունովիչը հասկացավ, որ գտել է իր նոր գրքը։ Սկզբում դա եղել է միայն զվարճանք։ Նա խաղում էր փոքր գումարներով, կորցնում էր, շահում էր, բայց ամեն ինչ մնում էր վերահսկելի սահմաններում։ Նրա կինը Վարդուհին նկատում էր, որ ամուսինը ուշ է վերադառնում, բայց մտածում էր, որ սա կապված է աշխատանքի հետ։ Վերջապես, նա էր հանճար, նա էր կոմպոզիտոր, նրա ստեղծագործական գործընթացը պահանջում էր ազատություն, անկանխատեսելիություն։ Բայց ճշմարտությունը եղել է ավելի մութ։ Բաբաջանյանը սկսել էր կորցնել վերահսկողությունը։ Խաղաքարտերը դարձել էին ոչ թե զվարճանք, այլ կախվածություն, այնպիսին, որը սկսեց ուտել նրա ներսից։ Նա սկսեց խաղալ ավելի մեծ գումարներով, սկսեց փոխարնել գումար ընկերներից, սկսեց խոստանալ, որ վաղը կվերադարձնի, երբ կստանա պետական պարտքը կամ հոնորարը նոր ստեղծագործության համար։ Եվ այստեղ է, որ պատմության մեջ հայտնվում է մի անուն, որը 30 տարի մնաց ստվերում։
Նրան կոչում էին պարզապես Վազգեն, առանց ազգանվան, առանց պաշտոնական կարգավիճակի։ Նա չէր հայտնվում պաշտոնական միջոցառումներում, նրա լուսանկարը չկար պաշտոնական արխիվներում, բայց բոլորը, ովքեր խաղում էին այդ ստվերային աշխարհում, գիտեին նրա անունը։ Վազգենը եղել է այն մարդը, ով վերահսկում էր խաղը, ով տրամադրում էր փոխառություններ, ով հավաքում էր պարտքերը։ Նա չէր սպառնում, չէր բարձրացնում ձայնը, բայց նրա ներկայությունը բավական էր, որպեսզի ամենահամարձակ խաղացողները զգային սարսափ։ Եվ հենց Վազգենն էր, ով մի գիշեր մոտեցավ Առնո Բաբաջանյանին ասաց. «Մայստրո, դուք պարտական եք ինձ այնքան, որ ձեր հոնորարը չի բավականացնի։ Ես առաջարկում եմ այլ լուծում»։ Ինչ էր այդ լուծումը։ Ինչպես հանճարը, ով ստեղծել էր երաժշտություն, որը կմնար դարերով, համաձայնվեց դնել իր ամենաթանկ գանձը, իր Steinway Royale-ը, որպես գրավ մի խաղաքարտային պարտքի համար։ Եվ ամենակարևորը, արդյոք սա եղել է միակ անգամը, թե՞ Բաբաջանյանի կյանքում եղել են ավելի մութ գործարքներ, որոնք մինչ օրս մնում են թաքնված։ 1959 թվականին Առնո Բաբաջանյանը կանգնած էր իր կարիերայի գագաթնակետին։ Նրա հերոսական բալադը հնչում էր Կրեմլյան պալատում, իսկ ինքը 39 տարեկան կոմպոզիտորը ստանում էր այնպիսի ճանաչում, որը շատերին երազում էր ամբողջ կյանքում։ Պետական մրցանակներ, անձնական հանդիպումներ բարձրաստիճան պաշտոնյաների հետ, հրավերներ միջազգային փառատոներ, ամեն ինչ ցույց էր տալիս, որ Բաբաջանյանը դարձել է խորհրդային մշակույթի անբաժանելի մասը։ Բայց նույն այդ տարում, երբ նրա անունը փայլում էր պաշտոնական թերթերի էջերում, նրա անձնական կյանքը սկսեց քայքայվել այնպիսի արագությամբ, որը վախեցնում էր նույնիսկ նրան ինքը։ Խնդիրն այն էր, որ Բաբաջանյանը չէր կարող դադարեցնել խաղալ, նույնիսկ երբ հասկանում էր, որ կորցնում է ամեն ինչ։ Նրա կինը Վարդուհին առաջին անգամ իմացավ ճշմարտությունը մի ամառվա երեկո, երբ տուն եկավ մի անծանոթ մարդ։ Նա ներկայացավ որպես Առնո Հարությունովիչի գործընկեր, խնդրեց հանդիպել նրա հետ։ Վարդուհին զգաց, որ ինչ-որ բան սխալ է, այդ մարդու աչքերում չկար ջերմություն, նրա ձայնը հնչում էր սառը հաշվարկված։ Երբ Բաբաջանյանը վերադարձավ տուն, նա գտավ կնոջը լացող, իսկ հյուրասենյակում այդ անծանոթին, ով հանգիստ նստած էր բազկաթոռին ծխում։ Այդ գիշեր Վարդուհին իմացավ, որ նրանց ամուսինը պարտական է գումար, որը գերազանցում է նրա տարեկան եկամուտը։ Նա իմացավ, որ նրանց բնակարանը, որը նրանք ստացել էին որպես պետական պարկ, այժմ կարող է կորչել, եթե պարտքը չվճարվի։ Եվ նա իմացավ, որ սա ոչ թե առաջին, այլ հերթական անգամն է, երբ նրա ամուսինը խաղում է իրենց ապագայով։ Բայց Վարդուհին չգիտեր ամենավատը։ Նա չգիտեր, որ Բաբաջանյանը արդեն սկսել էր փոխառնել գումար ոչ միայն ընկերներից, այլ մարդկանցից, ում հետ ընկերություն անելը կարող էր լինել վտանգավոր։ Մոսկվայի ստվերային աշխարհում, որտեղ պաշտոնական իշխանությունը հատվում էր ոչ պաշտոնական ուժի հետ, գործում էին մարդիկ, ովքեր չէին հարցնում երկու անգամ, երբ պահանջում էին իրենց պարտքը։ Եվ Վազգենը, այդ ստվերային դեմքը, ով վերահսկում էր խաղաքարտային աշխարհը, դարձել էր Բաբաջանյանի ամենամեծ պարտատերը։ Նա չէր սպառնում բացահայտ, բայց նրա յուրաքանչյուր այցելություն էր հիշեցնում, որ ժամանակը սպառվում է։ 1960 թվականի աշնանը Բաբաջանյանը ստանալու էր մեծ հոնորար իր նոր սիմֆոնիայի համար։ Նա խոստացել էր Վազգենին, որ կվճարի ամբողջ պարտքը, երբ ստանա գումարը։ Բայց երբ հոնորարը վերջապես եկավ, Բաբաջանյանը կատարեց մի սխալ, որը կփոխեր նրա կյանքը ընդմիշտ։ Փոխանակ գնալու Վազգենի մոտ վճարելու պարտքը, նա գնաց ուղղակի խաղաքարտերի սեղան, համոզված, որ այս անգամ կշահի, կկարողանա վճարել ոչ միայն հին պարտքը, այլ ապահովել իր ընտանիքի ապագան։ Այդ գիշերը նա կորցրեց ամեն ինչ։ Ամբողջ հոնորարը, ամբողջ գումարը, որը պետք է փրկեր նրան, անհետացավ մի քանի ժամում։ Եվ երբ նա վերադարձավ տուն առավոտյան, նրա աչքերում Վարդուհին տեսավ ոչ թե ափսոս, այլ մի տարօրինակ դատարկություն, այն դատարկությունը, որը տեսնում են մարդիկ, ովքեր կորցրել են իրենց վերջին հույսը։ Բայց պատմությունը չէր վերջանում այստեղ։ Վազգենը, ով իմացավ այս նոր պարտվության մասին, որոշեց գործել։ Նա չէր ուզում սկանդալ, չէր ուզում, որ պաշտոնական իշխանությունները իմանան իր գործունեության մասին։ Նրան պետք էր լուծում, որը կբավարարեր երկու կողմերին էլ։ Եվ նա գտավ այդ լուծումը Բաբաջանյանի ստուդիայում, այն սփայլուն Steinway Royale-ը, որը կանգնած էր պատուհանի մոտ, որի վրա ստեղծվել էին Բաբաջանյանի ամենահայտնի ստեղծագործությունները։ Վազգենը գիտեր, որ այդ գործիքը արժե հարյուրավոր հազարներ, գիտեր, որ դա ոչ թե պարզապես Royale է, այլ խորհրդային մշակույթի մի մասը։ Եվ նա առաջարկեց Բաբաջանյանին մի գործարք, որը հնչում էր միաժամանակ որպես փրկություն, որպես դատապարտում։
Մայստրո ասաց Վազգենը նստած Բաբաջանյանի ստուդիայում շոշափելով ռոյալի փայլուն մակերեսը, դուք պարտական եք ինձ գումար, որը երբեք չեք կարողանա վճարել ձեր հոնորարներով։ Բայց ես հարգում եմ ձեր արվեստը, հարգում եմ ձեր հանճարը։ Ես առաջարկում եմ ձեզ ժամանակ 6 ամիս։ Այդ ժամանակահատվածում դուք կարող եք գտնել գումարը վճարել պարտքը։ Բայց որպես երաշխիք, որ դուք չեք փախչի, որ դուք չեք թաքնվի, ես վերցնում եմ այս գործիքը։ Ոչ թե ընդմիշտ, այլ որպես գրավ։ Եթե 6 ամսից վճարեք, ռոյալը կվերադառնա ձեզ։ Եթե ոչ, այն կդառնա իմը, ես կվաճառեմ այն այնտեղ, որտեղ կարող եմ ստանալ լավագույն գինը։ Բաբաջանյանը նստած էր լռության մեջ։ Նա նայում էր իր ռոյալին, այն գործիքին, որի վրա նա ստեղծել էր իր ամենասիրելի մելոդիաները, այն ստեղներին, որոնք իմացել էին նրա մատների յուրաքանչյուր շարժումը։ Նա հիշեց, թե ինչպես էր ստացել այդ ռոյալը, որպես պետական պարկ 1955 թվականին, երբ նրան շնորհեցին ժողովրդական արտիստի կոչումը։ Հիշեց, թե ինչպես էր առաջին անգամ նվագել դրա վրա, զգացել, որ գտել է իր իսկական ձայնը։ Եվ հիմա այդ ձայնը պետք է լռեր, քանի որ նա չէր կարողացել վերահսկել իր ամենամութ գրքերը։ Նա ուզում էր մերժել, ուզում էր ասել, որ կգտնի այլ ճանապարհ, բայց նա գիտեր, որ այլ ընտրություն չկար։ Վազգենը չէր սպասելու, իսկ պարտքը միայն աճում էր ամեն օր։ Լավ, ասաց Բաբաջանյանը վերջապես, նրա ձայնը հնչեց կոտրված։ 6 ամիս։ Բայց խոստանում եմ, որ կվերադարձնեմ յուրաքանչյուր կոպեկը, կվերցնեմ իմ գործիքը։ Վազգենը ժպտաց, այն ժպիտը, որը չէր հասնում նրա աչքերին, ձեռք մեկնեց։ Նրանք ստորագրեցին մի պարզ թուղթ, որտեղ գրված էր պարտքի չափը, ժամկետը, գրավի նկարագրությունը։ Եվ երբ Վազգենի մարդիկ եկան հաջորդ օրը տանելու ռոյալը, Վարդուհին տեսավ, թե ինչպես է նրա ամուսինը կանգնած պատուհանի մոտ լացում, առանց ձայնի, առանց արցունքների, բայց այնպիսի ցավով, որը ավելի խորն էր, քան ցանկացած արտաքին դրսորում։ Բայց ո՞վ էր իրականում այդ Վազգենը։ Ինչպես էր նա կարողանում վերահսկել այդ ամբողջ ստվերային աշխարհը, որտեղ խաղում էին խորհրդային էլիտայի ներկայացուցիչները։ Եվ ամենակարևորը, արդյոք Բաբաջանյանը իսկապես հավատում էր, որ կկարողանա վերադարձնել իր ռոյալը, թե՞ արդեն գիտեր, որ կորցրել է այն ընդմիշտ։ 6 ամիսը, որը Վազգենը տվել էր Բաբաջանյանին, սկսեց անցնել այնպիսի արագությամբ, որը վախեցնում էր կոմպոզիտորին։ Առանց իր ռոյալի նա չէր կարող ստեղծել նոր երաժշտություն այնպես, ինչպես սովոր էր։ Նա փորձեց աշխատել այլ գործիքների վրա, փորձեց գրել նոտաներ առանց նվագելու, բայց ամեն ինչ հնչում էր սխալ, ամեն ինչ զգացվում էր անավարտ։ Նրա ստուդիան, որը մի ժամանակ եղել էր նրա սրբավայր, այժմ դարձել էր դատարկ տարածք, որտեղ միայն արձագանքում էր լռությունը։ Եվ ամենավատը, Բաբաջանյանը չէր կարողանում դադարեցնել խաղալ։ Նա շարունակում էր գնալ այդ նույն բնակարան Արբատի մոտ, շարունակում էր նստել սեղանի շուրջ հույս ունենալ, որ այս անգամ կշահի այն գումարը, որը կփրկի նրան։ Բայց ճակատագիրը ուներ այլ պլաններ։ 1961 թվականի գարնանը, երբ մնացել էր ընդամենը 2 ամիս մինչ վերջնաժամկետը, Բաբաջանյանի մոտ եկավ մի անսպասելի հյուր։ Սա եղել է մի երիտասարդ լրագրող, ով աշխատում էր սովետական մշակույթ ամսագրում, ուզում էր հարցազրույց վերցնել հայտնի կոմպոզիտորից։ Բաբաջանյանը սկզբում ուզում էր մերժել, բայց Վարդուհին համոզեց նրան, որ սա կարող է լինել հնարավորություն, ստանալ լրացուցիչ հոնորար, գուցե մոտենալ իր նպատակին։ Հարցազրույցը տեղի ունեցավ Բաբաջանյանի ստուդիայում, երբ լրագրողը մտավ ներս, նրա առաջին հարցը եղավ. Որտեղ է ձեր հայտնի Steinway Royal-ը, որի մասին բոլորը խոսում են։ Բաբաջանյանը սառեց։ Նա չէր սպասում այդ հարցին, չէր պատրաստվել պատասխանել։ Մի վայրկյան նա մտածեց ասել ճշմարտությունը, բայց հետո հասկացավ, որ դա կարող է ավերել ամեն ինչ։ Եթե պաշտոնական իշխանությունները իմանային, որ ժողովրդական արտիստը, պետական մրցանակակիրը խաղում է ապօրինի խաղաքարտերի խաղեր, դրել է իր պետական պարկը որպես գրավ, դա կարող էր վերջ դնել ոչ միայն նրա կարիերային, այլ նրա ազատությանը։ Խորհրդային Միությունում այդպիսի սկանդալները չէին ներվում, Բաբաջանյանը գիտեր, որ կարող էր կորցնել ամեն ինչ, իր կոչումը, իր բնակարանը, նույնիսկ իր ընտանիքը։ Ռոյալը նորոգման մեջ է, ասաց նա վերջապես, փորձելով ժպտալ։ Մի փոքր տեխնիկական խնդիր։ Շուտով կվերադառնա։ Լրագրողը գրեց այդ պատասխանը, շարունակեց հարցազրույցը, բայց Բաբաջանյանը այլևս չէր կարողանում կենտրոնանալ։ Նրա միտքը վերադարձել էր այն գիշերվան, երբ Վազգենի մարդիկը տարել էին ռոյալը։
Նա հիշեց, թե ինչպես էին նրանք փաթաթել այն հատուկ ծածկոցներով, ինչպես էին զգուշորեն իջեցրել աստիճաններով, ինչպես էր ինքը կանգնած պատուհանի մոտ դիտել, թե ինչպես է նրա ամենաթանկ գանձը անհետանում մութ փողոցում։ Եվ այդ պահին նա հասկացավ, որ երբեք չի կարողանա վերադարձնել այն։ Ոչ թե որովհետև չէր ունենա գումար, այլ որովհետև Վազգենը երբեք չէր պատրաստվում վերադարձնել այն։ Այդ ամբողջ գործարքը եղել է թակարդ, եղել է ծուղակ, որի մեջ Բաբաջանյանը ինքը մտել էր իր աչքերը բաց։ 2 շաբաթ անց Բաբաջանյանը որոշեց գործել։ Նա գիտեր, որ չի կարող սպասել մինչ վերջնաժամկետը, գիտեր, որ պետք է գտնի Վազգենին փորձի բանակցել։ Նա գնաց այն բնակարան, որտեղ սովորաբար տեղի էին ունենում խաղերը, բայց այնտեղ նրան ասացին, որ Վազգենը չի գալիս այլս։ Նա փորձեց գտնել նրան այլ վայրերում, հարցրեց ընկերներից, ովքեր ճանաչում էին այդ աշխարհը, բայց բոլորը լռում էին կամ ասում էին, որ չգիտեն։ Եվ հետո մի գիշեր, երբ Բաբաջանյանը վերադառնում էր տուն, նա տեսավ Վազգենին կանգնած իր շենքի մուտքի մոտ։ Նա ծխում էր, սպասում էր, կարծես գիտեր, որ Բաբաջանյանը կգա։ Մայստրո, ասաց Վազգենը, երբ Բաբաջանյանը մոտեցավ, ես գիտեի, որ դուք կփնտրեք ինձ։ Բայց պետք է ասեմ, որ ժամանակը գրեթե սպառվել է, իսկ դուք դեռ չեք վճարել նույնիսկ տոկոսները։ Բաբաջանյանը զգաց, թե ինչպես է նրա սիրտը սկսում ավելի արագ բաբախել։ Ես պետք է ավելի շատ ժամանակ, ասաց նա, փորձելով պահպանել իր ձայնի հանգստությունը։ Ես սպասում եմ մեծ հոնորար, որը կգա հաջորդ ամիս։ Ես կարող եմ վճարել ամեն ինչ, եթե դուք տաք ինձ 1 ամիս։ Վազգենը նայեց նրան երկար, նրա աչքերում Բաբաջանյանը տեսավ ոչ թե կարեկցանք, այլ սառը հաշվարկ։ Մայստրո, ասաց Վազգենը վերջապես, ես հարգում եմ ձեզ, հարգում եմ ձեր արվեստը։ Բայց բիզնեսը բիզնես է։ Ես տվել եմ ձեզ 6 ամիս, դուք չեք օգտագործել այդ ժամանակը։ Դուք շարունակել եք խաղալ, շարունակել եք կորցնել, այժմ ձեր պարտքը ավելի մեծ է, քան սկզբում էր։ Ես չեմ կարող տալ ձեզ ավելի շատ ժամանակ, որովհետև դա կնշանակի, որ ես թույլ եմ, այդ աշխարհում թույլությունը մահ է նշանակում։ Նա դադար տվեց, ծխեց իր սիգարետից, շարունակեց։ Բայց ես կարող եմ առաջարկել ձեզ 1 այլ բան։ Ձեր ռոյալը այժմ գտնվում է մի անվտանգ վայրում։ Ես դեռ չեմ վաճառել այն, որովհետև սպասում էի տեսնել, թե արդյոք դուք կվճարեք։ Բայց այժմ ես ունեմ գնորդ, մի մարդ, ով պատրաստ է վճարել շատ լավ գին։ Եթե դուք համաձայնվեք, որ ռոյալը հավերժ կմնա նրա մոտ, ես կկրճատեմ ձեր պարտքը կեսով։ Դուք կկարողանաք վճարել մնացածը ձեր հաջորդ հոնորարով ազատվել այս ամենից։ Բաբաջանյանը զգաց, թե ինչպես է աշխարհը պտտվում նրա շուրջը։ Նա հասկացավ, որ Վազգենը առաջարկում է նրան ընտրություն, որը իրականում ընտրություն չէր։ Կամ նա համաձայնվում էր կորցնել իր ռոյալը, ընդմիշտ ազատվում էր պարտքի մի մասից, կամ նա շարունակում էր պայքարել, ռիսկի էր դնում կորցնել ամեն ինչ, ներառյալ իր ազատությունը։ Նա մտածեց Վարդուհիի մասին, ով սպասում էր տանը, չգիտեր, թե ինչ է կատարվում։ Մտածեց իր երեխաների մասին, ովքեր դեռ փոքր էին, չէին հասկանում, թե ինչու նրանց հայրը այլս չի նվագում տանը։ Եվ նա մտածեց իր ռոյալի մասին, այն գործիքի մասին, որը եղել է նրա ձայնը, նրա հոգին, նրա ամեն ինչը։ Ո՞վ է այդ գնորդը, հարցրեց Բաբաջանյանը, նրա ձայնը հնչեց կոտրված։ Վազգենը ժպտաց, այն ժպիտը, որը Բաբաջանյանը սովորել էր ատել։ Դա կարոր չէ, ասաց նա։ Կարորը այն է, որ ռոյալը կգնա մի վայր, որտեղ այն կգնահատվի։ Եվ դուք կազատվեք այս ամբողջ ճնշումից։ Բաբաջանյանը գիտեր, որ սա սուտ է, գիտեր, որ Վազգենը պարզապես ուզում է ավարտել այս գործարքը, անցնել հաջորդին։ Բայց նա գիտեր, որ այլ ընտրություն չուներ։ Նա նայեց Վազգենի աչքերին, տեսավ այնտեղ իր սեփական պարտությունը։ Լավ, ասաց նա վերջապես։ Բայց ես ուզում եմ իմանալ, ով է այդ մարդը, ում դուք վաճառում եք իմ ռոյալը։ Ես ունեմ իրավունք իմանալ, թե ուր է գնում իմ կյանքի ամենակարևոր բանը։ Վազգենը նայեց նրան երկար, հետո առաջին անգամ Բաբաջանյանը տեսավ նրա դեմքին ինչ-որ բան, որը նման էր հարգանքի։ Լավ, ասաց Վազգենը։ Ես կասեմ ձեզ։ Բայց դուք պետք է խոստանաք, որ երբեք չեք փորձի գտնել այդ մարդուն, երբեք չեք փորձի վերադարձնել ռոյալը։ Որովհետև եթե դուք փորձեք, ես երաշխավորում եմ, որ հետանքները կլինեն շատ ավելի վատ, քան պարզապես կորցնել մի գործիք։ Բաբաջանյանը համաձայնեց, Վազգենը մոտեցավ նրան, շշնջաց մի անուն նրա ականջին։ Այդ անունը եղավ ինչպես հարված, այնպես էլ բացահայտում։
Սա եղավ մի մարդ, ում Բաբաջանյանը ճանաչում էր, մի մարդ, ով եղել է նրա ընկերներից մեկը, մի մարդ, ով միշտ ասում էր, որ նախանձում է Բաբաջանյանի ռոյալին։ Եվ այդ պահին Բաբաջանյանը հասկացավ, որ այս ամբողջ պատմությունը եղել է ոչ թե պատահական, այլ պլանավորված։ Վազգենը չէր պարզապես հավաքում պարտքեր, նա էր կազմակերպում գործարքներ, որոնք բավարարում էին նրա հաճախորդներին։ Եվ Բաբաջանյանի ռոյալը սկզբից էլ նախատեսված էր այդ կոնկրետ մարդու համար։ Բայց ով էր այդ մարդը, ով այդքան ուզում էր Բաբաջանյանի ռոյալը, որ պատրաստ էր վճարել հսկայական գումար։ Եվ ինչու Բաբաջանյանը, ով իմացավ այդ անունը, երբեք չփորձեց վերադարձնել իր գործիքը, նույնիսկ երբ հետագայում ունեցավ գումար հնարավորություններ։ Արդյոք սա եղավ պարզապես պարտություն, թե այստեղ կար ավելի խորը, ավելի մութ պատմություն, որը մինչ օրս մնում է թաքնված։ Այդ գիշերից հետո Բաբաջանյանի կյանքը բաժանվեց երկու մասի, մինչ հետո նա շարունակեց ստեղծել երաժշտություն, շարունակեց ելույթներ ունենալ, շարունակեց ժպտալ լուսանկարիչների առջ, բայց նրա ներսում ինչ-որ բան մարել էր այն գիշեր, երբ Վազգենը շշնջաց այդ անունը։ Վարդուհին նկատեց փոփոխությունը անմիջապես։ Նրա ամուսինը դարձել էր ավելի լուռ, ավելի հեռավոր, կարծես մի մասը նրա հոգու մնացել էր այնտեղ, այդ մութ բնակարանում Արբատի մոտ։ Նա փորձեց խոսել նրա հետ, փորձեց հասկանալ, թե ինչ է կատարվում, բայց Բաբաջանյանը միշտ գտնում էր պատճառներ խուսափելու այդ զրույցից։ Նա ասում էր, որ հոգնած է, որ աշխատանքը շատ է, որ նոր սիմֆոնիան պահանջում է նրա ամբողջ ուշադրությունը։ Բայց Վարդուհին գիտեր, որ սա ճշմարտությունը չէր։ Նա տեսնում էր, թե ինչպես է նրա ամուսինը արթնանում գիշերվա մեջ, նստում պատուհանի մոտ, դիտում դատարկ փողոցը, կարծես սպասում էր մեկին կամ մի բանի, որը երբեք չէր գալու։ 1961 թվականի ամռանը, երբ Բաբաջանյանը վերջապես ստացավ այն հոնորարը, որի մասին խոսել էր Վազգենի հետ, նա գնաց վճարեց իր պարտքի մնացորդը։ Վազգենը ընդունեց գումարը առանց հուզմունքի, կարծես սա եղավ ամենասովորական գործարքը աշխարհում։ Նա տվեց Բաբաջանյանին մի ստացական, որտեղ գրված էր, որ պարտքը ամբողջությամբ մարված է, ասաց. «Մայստրո, դուք ազատ եք։ Հուսով եմ, որ սովորեցիք ձեր դասը»։ Բաբաջանյանը վերցրեց ստացականը, հեռացավ առանց խոսքի։ Նա գիտեր, որ Վազգենը սխալվում էր, նա երբեք չէր լինելու ազատ։ Ռոյալի կորուստը եղավ վերք, որը երբեք չէր բուժվելու, եղավ ցավ, որը կմնար նրա հետ մինչ վերջ։ Եվ ամենավատը, նա գիտեր, թե ով էր այժմ նվագում այդ ռոյալի վրա, գիտեր, որ ամեն անգամ, երբ այդ մարդը շոշափում էր ստեղները, դա եղավ հիշեցում նրա սեփական թուլության մասին։ Բայց պատմությունը չէր վերջանում այստեղ։ Մի ամիս անց, երբ Բաբաջանյանը մասնակցում էր մի պաշտոնական ընդունելության կոմպոզիտորների միությունում, նա տեսավ նրան, այն մարդուն, ում Վազգենը վաճառել էր ռոյալը։ Նրանք կանգնած էին դահլիճի հակառակ ծայրերում, բայց նրանց հայացքները հատվեցին, այդ պահին Բաբաջանյանը տեսավ ինչ-որ բան, որը սառեցրեց նրա արյունը։ Այդ մարդու դեմքին չկար ոչ ամոթ, ոչ մեղք, ոչ էլ անհանգստություն։ Կար միայն հաղթանակի ժպիտ, այն ժպիտը, որը ասում էր. «Ես ունեմ այն, ինչ դու կորցրիր, դու երբեք չես կարողանա վերադարձնել այն»։ Բաբաջանյանը զգաց, թե ինչպես է նրա ձեռքը սկսում դողալ, զգաց, թե ինչպես է ցանկանում անցնել այնտեղ, բռնել այդ մարդուն պարանոցից, պահանջել վերադարձնել այն, ինչ իրավամբ պատկանում էր իրեն։ Բայց նա գիտեր, որ չէր կարող։ Նա խոստացել էր Վազգենին, այդ աշխարհում խոստումները չէին խախտվում առանց հետանքների։ Այդ գիշերը, երբ Բաբաջանյանը վերադարձավ տուն, նա նստեց իր դատարկ ստուդիայում առաջին անգամ երկար ժամանակվա ընթացքում թույլ տվեց իրեն լալ։ Նա լաց եղավ ոչ թե իր ռոյալի համար, ոչ թե կորցրած գումարի համար, այլ այն մարդու համար, ով նա դարձել էր։ Նա հիշեց, թե ինչպես էր սկսվել ամեն ինչ, որպես անմեղ զվարճանք, որպես միջոց թուլանալ աշխատանքից հետո։ Հիշեց, թե ինչպես էր առաջին անգամ զգացել այդ հուզմունքը, երբ քարտերը բաժանվում էին, ամեն ինչ կախված էր պատահականությունից։ Եվ հիշեց, թե ինչպես էր այդ զվարճանքը դանդաղորեն, անզգալիորեն վերածվել կախվածության, որը ուտեց նրա կյանքը ներսից։ Նա հասկացավ, որ խաղաքարտերը եղան միայն ախտանիշ, միայն արտաքին դրսորում ավելի խորը խնդրի։ Իրական խնդիրը եղավ այն դատարկությունը, որը նա զգում էր ներսում, այն անբավարարվածությունը, որը ոչ մի պետական մրցանակ, ոչ մի հանրային ճանաչում չէր կարող լցնել։ Վարդուհին գտավ նրան այնտեղ, նստած մութության մեջ, առաջին անգամ նա չհարցրեց, թե ինչ է կատարվում։ Նա պարզապես նստեց նրա կողքին, վերցրեց նրա ձեռքը, պահեց լռության մեջ։ Եվ այդ լռությունը ասաց ավելին, քան ցանկացած խոսք կարող էր ասել։ Այն ասաց, որ նա գիտեր, որ հասկանում էր, որ չէր դատում։
Եվ այդ պահին Բաբաջանյանը զգաց ինչ-որ բան, որը չէր զգացել երկար ժամանակ՝ հույս։ Ոչ թե հույս, որ կկարողանա վերադարձնել իր ռոյալը, այլ հույս, որ կկարողանա շարունակել ապրել, կկարողանա շարունակել ստեղծել, կկարողանա գտնել նոր իմաստ իր գոյության մեջ։ Բայց արդյոք Բաբաջանյանը իսկապես դադարեցրեց խաղալ այդ գիշերից հետո։ Արդյոք նա իսկապես սովորեց իր դասը, ինչպես Վազգենը ասել էր։ Թե այս պատմությունը ուներ շարունակություն, որը ավելի մութ էր, քան այն ամենը, ինչ արդեն կատարվել էր։ 1962 թվականին, ճիշտ 1 տարի անց ռոյալի կորստից, Բաբաջանյանը ստացավ հրավեր մասնակցել մի փակ միջոցառման, կազմակերպված Մոսկվայի մշակութային էլիտայի համար։ Միջոցառումը տեղի ունեցավ մի հին առանձնատանը Ռուբլիովկայում, որտեղ պաշտոնապես նշում էին մի հայտնի ռեժիսորի ծննդյան օրը։ Բայց ով էլ ներս մտնում էր, անմիջապես հասկանում էր, որ սա ոչ թե սովորական տոնակատարություն է։ Շենքի երկրորդ հարկում, հեռու պաշտոնական հյուրերից, գործում էր մի սենյակ, որտեղ հավաքվում էին իրականները, այն մարդիկ, ովքեր իսկապես վերահսկում էին խորհրդային մշակութային աշխարհը։ Եվ այնտեղ, այդ ծխախոտի ծխով լի սենյակում, կանգնած էր մի սեղան, որի վրա արդեն բաժանված էին քարտերը։ Բաբաջանյանը գիտեր, որ չպետք է բարձրանար այնտեղ։ Նա խոստացել էր Վարդուհիին, խոստացել էր իր երեխաներին, խոստացել էր իր ինքն իրեն, որ երբեք այլս չի շոշափի խաղաքարտերը։ Բայց երբ նա լսեց ծիծաղը, որը գալիս էր այդ սենյակից, երբ նա տեսավ մարդկանց, ովքեր բարձրանում էին աստիճաններով այն հուզմունքով, որը նա այդքան լավ ճանաչում էր, նա զգաց, թե ինչպես է հին կախվածությունը արթնանում նրա ներսում։ Նա փորձեց դիմադրել, փորձեց մտածել իր ընտանիքի մասին, իր կարիերայի մասին, այն ամենի մասին, ինչ նա կարող էր կորցնել։ Բայց կախվածությունը ավելի ուժեղ էր, քան ցանկացած բանական փաստարկ։ Եվ նա գտավ իրեն բարձրանում այդ աստիճաններով, մտնում այդ սենյակ, նստում այդ սեղանի շուրջ։ Այդ գիշերը Բաբաջանյանը խաղաց այնպես, ինչպես երբեք չէր խաղացել։ Նա խաղաց ոչ թե գումարի համար, այլ ինչ-որ ավելի խորի համար, կարծես փորձում էր ապացուցել իր ինքն իրեն, որ դեռ վերահսկում է իր ճակատագիրը։ Նա շահեց առաջին ձեռքը, հետո երկրորդը, հետո երրորդը։ Գումարը, որը կուտակվում էր նրա առջ, դարձավ ավելի մեծ, քան այն, ինչ նա կորցրել էր ռոյալի համար։ Եվ մի պահ նա մտածեց, որ գուցե սա է նշանը, գուցե ճակատագիրը տալիս է նրան երկրորդ հնարավորություն։ Բայց հետո, ճիշտ երբ նա պատրաստվում էր հեռանալ, ճիշտ երբ նա պատրաստվում էր վերցնել իր շահած գումարը դուրս գալ այդ սենյակից ընդմիշտ, նա տեսավ նրան։ Այն մարդը, ով գնել էր նրա ռոյալը, մտավ սենյակ, նստեց սեղանի հակառակ կողմում։ Նրանց հայացքները հանդիպեցին, այդ պահին Բաբաջանյանը հասկացավ, որ սա ոչ թե պատահականություն էր։ Այս ամբողջ երեկոն, այս ամբողջ միջոցառումը կազմակերպված էր հենց այս պահի համար։ Վազգենը, ով կանգնած էր անկյունում դիտում, ժպտաց իր սառը ժպիտով։ Նա գիտեր, որ Բաբաջանյանը չէր կարողանա դիմադրել, գիտեր, որ նա կվերադառնար, նա պատրաստել էր այս ծուղակը։ Այն մարդը, ով նստած էր Բաբաջանյանի դիմաց, դրեց իր գումարը սեղանի վրա, ասաց. Մայստրո, եկեք խաղանք մեկ ձեռք։ Եթե դուք շահեք, ես կվերադարձնեմ ձեր ռոյալը։ Եթե ես շահեմ, դուք կկորցնեք այն ամենը, ինչ շահել եք այսօր։ Բաբաջանյանը գիտեր, որ սա ծուղակ է։ Նա գիտեր, որ այդ մարդը երբեք չէր պատրաստվում վերադարձնել ռոյալը, անկախ խաղի արդյունքից։ Բայց նա գիտեր, որ չէր կարող մերժել։ Հնարավորությունը, որ կարող էր վերադարձնել իր ամենաթանկ գանձը, որ կարող էր շտկել իր ամենամեծ սխալը, եղավ չափազանց ուժեղ։ Նա նայեց իր ձեռքում եղած գումարին, մտածեց Վարդուհիի մասին, ով սպասում էր տանը, մտածեց իր երեխաների մասին, ովքեր քնած էին երազում իրենց հոր մասին։ Եվ հետո նա նայեց այն մարդուն, ով նստած էր նրա դիմաց, տեսավ նրա աչքերում մարտահրավեր, որը չէր կարող անտեսել։ Լավ, ասաց Բաբաջանյանը, նրա ձայնը հնչեց այնպես, կարծես գալիս էր շատ հեռվից։ Եկեք խաղանք։ Քարտերը բաժանվեցին։ Սենյակում իջավ լռություն, որը կարելի էր շոշափել։ Բոլորը, ովքեր այնտեղ էին, հասկանում էին, որ տեղի է ունենում ինչ-որ ավելին, քան պարզ խաղ։ Սա եղավ հաշվեհարդար, եղավ վերջնական ճակատամարտ երկու մարդկանց մեջ, ովքերից մեկը ուներ ամեն ինչ, իսկ մյուսը ոչինչ։ Բաբաջանյանը նայեց իր քարտերին, զգաց, թե ինչպես է նրա սիրտը սկսում ավելի արագ բաբախել։ Նա ուներ լավ ձեռք, շատ լավ ձեռք, բայց ոչ բացարձակ։ Նա կարող էր շահել, բայց կարող էր նա կորցնել։ Եվ այդ անորոշությունը, այդ պահը, երբ ամեն ինչ կախված էր մի քարտի շրջումից, եղավ այն, ինչի համար նա ապրում էր, այն, ինչը նա չէր կարող թողնել։
Խաղը տեց ընդամենը 5 րոպե, բայց Բաբաջանյանի համար դա եղավ հավերժություն։ Ամեն քարտ, որը բացվում էր, եղավ նոր հույս կամ նոր սարսափ։ Եվ վերջապես, երբ վերջին քարտը բացվեց, երբ արդյունքը դարձավ պարզ, Բաբաջանյանը զգաց, թե ինչպես է աշխարհը կանգ առնում։ Նա կորցրել էր։ Ոչ միայն այն գումարը, որը շահել էր այդ երեկո, այլ ավելին։ Նա կորցրել էր իր վերջին հույսը, իր վերջին հնարավորությունը վերադարձնել այն, ինչ ամենաշատն էր նշանակում նրա համար։ Այն մարդը, ով նստած էր նրա դիմաց, հավաքեց գումարը առանց հուզմունքի, կարծես սա եղավ ամենասովորական բանը աշխարհում։ Նա ոտքի ելավ, մոտեցավ Բաբաջանյանին շշնջաց. «Շնորհակալություն խաղի համար, մայստրո։ Ձեր ռոյալը լավ տեղում է։ Ես խոստանում եմ, որ կհոգ տանեմ դրա մասին»։ Բաբաջանյանը չպատասխանեց։ Նա չէր կարող։ Նա նստած էր այնտեղ, դիտում դատարկ սեղանը, զգում, թե ինչպես է ամեն ինչ, ինչ նա կառուցել էր, ամեն ինչ, ինչ նա հավատացել էր, փլատակվում նրա շուրջը։ Եվ այդ պահին նա հասկացավ ճշմարտությունը, որը փորձել էր անտեսել այդքան երկար։ Նա երբեք չէր պատրաստվում վերադարձնել իր ռոյալը։ Ոչ թե որովհետև չէր կարող գտնել գումար, ոչ թե որովհետև Վազգենը չէր թույլ տալիս, այլ որովհետև մի մասը նրա ներսում ուզում էր կորցնել։ Մի մասը նրա ներսում հավատում էր, որ նա արժանի չէր այդ ռոյալին, արժանի չէր այն երջանկությանը, որը այն բերում էր։ Եվ այդ ինքնադատապարտումը, այդ ներքին համոզվածությունը, որ նա ձախողված է, եղավ իրական պատճառը, որ նա շարունակեց խաղալ, շարունակեց կորցնել, շարունակեց քայքայել իր կյանքը։ Արդյոք Բաբաջանյանը երբ է հաշտվեց այս ճշմարտության հետ։ Արդյոք նա գտավ ուղի դուրս գալու այս ինքնակործանման շրջանից։ Թե այս գիշերը եղավ միայն սկիզբը ավելի խորը անկման, որը կտանի նրան այնտեղ, որտեղից վերադարձ չկա։ Վազգենը դիտում էր այս ամբողջ տեսարանը իր անկյունից, նրա դեմքին չկար ոչ հաղթանակի ուրախություն, ոչ էլ կարեկցանք։ Կար միայն սառը գործնականություն, այն գործնականությունը, որը բնորոշ էր մարդուն, ով տեսել էր հարյուրավոր Բաբաջանյաններ, ովքեր եկել էին իր աշխարհ երբեք չէին կարողացել դուրս գալ։ Նա մոտեցավ Բաբաջանյանին, դրեց ձեռքը նրա ուսին ասաց. «Մայստրո, ժամանակն է գնալ տուն։ Ձեր ընտանիքը սպասում է»։ Բաբաջանյանը նայեց նրան, նրա աչքերում Վազգենը տեսավ ինչ-որ բան, որը նրան անհանգստացրեց։ Սա ոչ թե ցավ էր, ոչ թե ափսոս, այլ դատարկություն, այն դատարկությունը, որը տեսնում են մարդիկ, ովքեր կորցրել են ամեն ինչ, այլս չունեն ինչ կորցնելու։ Բաբաջանյանը ոտքի ելավ, ուղղեց իր կոստյումը, դուրս եկավ սենյակից առանց նայելու ետ։ Նա իջավ աստիճաններով, անցավ այն սրահով, որտեղ դեռ շարունակվում էր պաշտոնական տոնակատարությունը, դուրս եկավ փողոց։ Գիշերը եղավ սառը, Բաբաջանյանը զգաց, թե ինչպես է սառը օդը մտնում նրա թոքեր այրում ներսից։ Նա սկսեց քայլել առանց որոշակի ուղղության, պարզապես քայլել, կարծես շարժումը կարող էր օգնել նրան փախչել այն մտքերից, որոնք պտտվում էին նրա գլխում։ Նա քայլեց ժամերով, մինչ գտավ իրեն Մոսկվա գետի ափին, նստած մի նստարանի վրա դիտում հոսող ջուրը։ Եվ այնտեղ, այդ սառը գիշերվա մեջ, Բաբաջանյանը կատարեց որոշում։ Նա հասկացավ, որ չէր կարող շարունակել այսպես, չէր կարող շարունակել ապրել երկու կյանք, մեկը բեմի վրա, մյուսը ստվերներում։ Նա պետք է ընտրեր, նա գիտեր, թե ինչ ընտրություն պետք է աներ։ Բայց այդ ընտրությունը պահանջում էր ինչ-որ բան, որը նա չէր վստահ, որ ունի, քաջություն դիմակայելու իր սեփական դեմոններին, քաջություն ընդունելու, որ նա ունի խնդիր, քաջություն խնդրելու օգնություն։ Նա մտածեց Վարդուհիի մասին, ով այդքան տարիներ դիմացել էր նրա կողքին, չնայած ամեն ինչին։ Մտածեց իր երեխաների մասին, ովքեր արժանի էին ավելի լավ հորը, քան նա եղել էր։ Եվ նա մտածեց իր երաժշտության մասին, այն միակ բանի մասին, որը երբե իսկապես իմաստ էր տվել նրա կյանքին։ Երբ Բաբաջանյանը վերադարձավ տուն այդ գիշեր, արդեն լուսաբացում էր։ Վարդուհին արթուն էր, նստած էր խոհանոցում սպասում։ Երբ նա տեսավ իր ամուսնուն, նա չհարցրեց, թե որտեղ է եղել, ինչ է արել։ Նա պարզապես նայեց նրա աչքերին, հասկացավ, որ ինչ-որ բան փոխվել է։ Բաբաջանյանը նստեց նրա դիմաց, վերցրեց նրա ձեռքերը, առաջին անգամ երկար ժամանակվա ընթացքում ասաց ճշմարտությունը։ Նա պատմեց ամեն ինչ, խաղաքարտերի մասին, պարտքերի մասին, ռոյալի մասին, այն գիշերվա մասին, երբ նա կորցրեց իր վերջին հույսը։ Եվ երբ նա ավարտեց, երբ նա թափեց այն ամենը, ինչ կուտակել էր իր ներսում այդքան երկար, նա զգաց, թե ինչպես է մի հսկայական ծանրություն բարձրանում նրա կրծքից։ Վարդուհին լսեց լռության մեջ, երբ Բաբաջանյանը ավարտեց, նա ասաց միայն մեկ բան. «Ես գիտեի»։
Բաբաջանյանը նայեց նրան զարմացած։ Դու գիտեիր, հարցրեց նա։ Ինչպես։ Վարդուհին ժպտաց տխուր ժպիտով։ Ես քո կինն եմ 30 տարի, ասաց նա։ Ես գիտեմ, երբ դու երջանիկ ես, երբ տառապում ես, երբ ինչ-որ բան թաքցնում ես։ Ես տեսնում էի, թե ինչպես ես դու փոխվում, տեսնում էի, թե ինչպես է ինչ-որ բան ուտում քեզ ներսից։ Բայց ես սպասեցի, որ դու ինքդ ասես, որովհետև գիտեի, որ եթե ես հարցնեի, դու կստեր։ Նա դադար տվեց, ցրփեց արցունքը, որը հայտնվել էր նրա աչքում։ Հիմա, երբ դու ասացիր ճշմարտությունը, մենք կարող ենք սկսել շտկել այն։ Բայց արդյոք Բաբաջանյանը իսկապես կարողացավ շտկել այն, ինչ կոտրել էր։ Արդյոք այդ խոստովանությունը եղավ սկիզբ նոր կյանքի, թե պարզապես մեկ խաբեություն, որը նա ասաց իր ինքն իրեն իր սիրելիներին։ Եվ ամենակարևորը, ինչ եղավ այն ռոյալի հետ, որը մնաց որպես հավերժական հիշեցում նրա ամենամեծ սխալի մասին։ Մոսկվայի Բոտկինի հիվանդանոցի արխիվներում պահվում է մի փաստաթուղթ, որը 30 տարի մնաց կնիկված։ Սա բժշկական քարտ է, որի վրա գրված է Բաբաջանյան, Արնո Հարությունովիչ 1963 թվական։ Այդ քարտի ներսում կա մի նշում, որը բժիշկը գրել է դողացող ձեռքով, հիվանդը ցուցաբերում է ծայրահեղ նյարդային հյուծվածություն, անկնություն, պանիկայի նոպաներ։ Մերժում է խոսել իր վիճակի պատճառների մասին։ Երբ հարցրի ռոյալի մասին, սկսեց լալ պահանջեց հեռանալ բոլորին։ Այս բժշկական գրառումը բացահայտում է այն, ինչ Բաբաջանյանի ընտանիքը փորձում էր թաքցնել ամբողջ աշխարհից, հանճարը չէր պարզապես կորցրել իր գործիքը, նա կորցնում էր իր միտքը։ Ամեն գիշեր նա արթնանում էր քրտնած, գոչում էր անհասկանալի բառեր, փնտրում էր ինչ-որ բան իր դատարկ ստուդիայում։ Վարդուհին գտնում էր նրան ծնկի եկած հատակին, շոշափում էր այն տեղը, որտեղ մի ժամանակ կանգնած էր ռոյալը, շշնջում էր. Ներեցեք ինձ, ներեցեք ինձ։ Բայց ո՞ւմ էր նա խնդրում ներողություն, իր ընտանիքին, իր արվեստին, թե իր ինքն իրեն։ Վարդուհին հասկացավ, որ ամուսինը գտնվում է կործանման եզրին, երբ մի առավոտ գտավ նրան բանյոյում, նստած լողավազանի եզրին պահած ածելի իր ձեռքում։ Նա չէր փորձում վնասել իր ինքն իրեն, պարզապես դիտում էր ածելին այնպիսի կենտրոնացմամբ, կարծես փորձում էր որոշել, արդյոք այն կարող է լուծել նրա խնդիրները։ Վարդուհին մոտեցավ զգուշորեն, վերցրեց ածելին նրա ձեռքից, ասաց. Արնո, մենք գնում ենք բժշկի մոտ։ Ոչ թե վաղը, ոչ թե հաջորդ շաբաթ։ Հիմա։ Բաբաջանյանը նայեց նրան այնպիսի աչքերով, որոնք թվում էին դատարկ, ասաց. Որ բժիշկը կարող է վերադարձնել այն, ինչ ես կորցրել եմ։ Որ դեղը կարող է բուժել այն ցավը, որը ես զգում եմ ամեն անգամ, երբ փորձում եմ ստեղծել երաժշտություն, չեմ լսում ոչինչ, բացի լռությունից։ Այդ խոսքերը եղան ավելի սարսափելի, քան ցանկացած ֆիզիկական վնաս, որովհետև Վարդուհին հասկացավ, ամուսինը կորցրել էր ոչ միայն իր գործիքը, այլ իր ունակությունը լսել երաժշտությունը, որը միշտ հնչում էր նրա գլխում։ Բժիշկը, ում մոտ նրանք գնացին, եղավ հայտնի հոգեբույժ, ով աշխատում էր կոմպոզիտորների միության հետ, տեսել էր բազմաթիվ ստեղծագործական մարդկանց, ովքեր տառապում էին նյարդային խանգարումներից։ Նա լսեց Բաբաջանյանի պատմությունը, ասաց մի բան, որը փոխեց ամեն ինչ։ Պարոն Բաբաջանյան, ձեր խնդիրը ոչ թե ռոյալի կորուստն է։ Ռոյալը միայն խորհրդանիշ է ավելի խորը վերքի, որը գոյություն ուներ ձեր ներսում շատ ավելի վաղ։ Դուք օգտագործեցիք խաղաքարտերը որպես միջոց փախչելու այն ճնշումից, որը զգում էիք որպես հանճար, որպես մարդ, ում վրա դրված էին անհնար ակնկալիքներ։ Եվ երբ կորցրիք ռոյալը, դուք իրականում կորցրիք ձեր պատրվակը, այն բանը, որի վրա կարող էիք մեղադրել ձեր ներքին դատարկությունը։ Այս խոսքերը հարվածեցին Բաբաջանյանին ավելի ուժեղ, քան ցանկացած ֆիզիկական հարված, որովհետև նա գիտեր, որ դրանք ճշմարիտ են։ Բժիշկը նշանակեց բուժում, որը ներառում էր թեթ հանգստացնող դեղամիջոցներ, կանոնավոր հոգեբանական սեանսներ։ Բայց ամենակարևորը, նա ասաց Բաբաջանյանին, որ պետք է գտնի նոր ճանապարհ դեպի իր երաժշտությունը, ճանապարհ, որը չի անցնում այն ռոյալի միջով։ Դուք պետք է հասկանաք, ասաց բժիշկը, որ երաժշտությունը ձեր ներսում է, ոչ թե գործիքի մեջ։ Ստեյնվեյը եղավ հիանալի գործիք, բայց այն չէր ստեղծում երաժշտությունը, դուք եք ստեղծում։ Եվ դուք դեռ կարող եք ստեղծել, եթե թույլ տաք ձեզ։ Բաբաջանյանը ուզում էր հավատալ այս խոսքերին, բայց ամեն անգամ, երբ նա նստում էր այլ ռոյալի առջ, ամեն անգամ, երբ նա շոշափում էր ստեղները, նա զգում էր, որ դրանք սխալ են, որ դրանք չեն հասկանում նրան այնպես, ինչպես հասկանում էր նրա Ստեյնվեյը։ 1963 թվականի աշնանը Բաբաջանյանը ստացավ հանձնարարություն գրել երաժշտություն նոր ֆիլմի համար։
Սա եղավ մեծ նախագիծ, որը կարող էր վերականգնել նրա հեղինակությունը ապացուցել, որ նա դեռ կարող է ստեղծել։ Բայց երբ նա սկսեց աշխատել, երբ նա նստեց Ռոյալի Արչ կոմպոզիտորների միության ստուդիայում, նա հայտնաբերեց, որ չի կարող։ Մելոդիաները, որոնք մի ժամանակ այդքան հեշտությամբ գալիս էին նրա մոտ, այժմ թվում էին հեռավոր անհասանելի։ Նա նստում էր ժամերով, շոշափում էր ստեղները, բայց ոչինչ չէր հնչում ճիշտ։ Ամեն նոտա թվում էր սխալ, ամեն հարմոնիա թվում էր դատարկ։ Եվ ամենավատը, նա լսում էր իր գլխում մի ձայն, որը շշնջում էր. Դու այլս հանճար չես։ Դու կորցրիր քո նվերը այն գիշեր, երբ կորցրիր քո ռոյալը։ Ռեժիսորը, ով սպասում էր երաժշտությունը, սկսեց անհանգստանալ։ Նա զանգահարում էր Բաբաջանյանին ամեն օր, հարցնում էր առաջընթացի մասին, ամեն անգամ Բաբաջանյանը ստում էր, ասում էր, որ ամեն ինչ լավ է ընթանում, որ շուտով կավարտի։ Բայց ճշմարտությունը եղավ այն, որ նա նույնիսկ չէր սկսել։ Նա նստում էր իր ստուդիայում, դիտում էր դատարկ նոտագրերը, զգում էր, թե ինչպես է պանիկան աճում նրա ներսում։ Նա փորձեց խմել, հույս ունենալով, որ ալկոհոլը կազատի նրա ստեղծագործական արգելափակումը, բայց դա միայն վատթարացրեց իրավիճակը։ Նա փորձեց վերցնել դեղեր, որոնք բժիշկը չէր նշանակել, դեղեր, որոնք նա գտավ ընկերներից, ովքեր խոստանում էին, որ դրանք կօգնեն նրան տեսնել երաժշտությունը։ Բայց այդ դեղերը միայն ավելի խորը մղեցին նրան մութության մեջ, ավելի հեռու իր իսկական ինքնությունից։ Արդյոք Բաբաջանյանը երբեք կկարողանար հաղթահարել այս ստեղծագործական ճգնաժամը։ Արդյոք նա կկարողանար գտնել ճանապարհ վերադառնալու իր երաժշտության մոտ առանց այն ռոյալի, որը դարձել էր նրա ինքնության անբաժանելի մասը։ Թե այս արգելափակումը եղավ սկիզբ ավելի երկար, ավելի ցավոտ անկման, որը կտանի նրան այնտեղ, որտեղից վերադարձ չկա։ Կոմպոզիտորների միության նախագահի գրասենյակում պահվում է մի գաղտնի թղթապանակ, որի վրա գրված է Բաբաջանյան, հատուկ դիտարկում։ Այդ թղթապանակի ներսում կան հաղորդագրություններ, որոնք ուղարկվել են տարբեր բարձրաստիճան պաշտոնյաներից 1963 թվականից մինչ 1965 թվականը։ Մի հաղորդագրություն, որը գրված է մշակույթի նախարարության ներկայացուցչի կողմից, ասում է. Բաբաջանյանը չի կարողանում կատարել իր պարտավորությունները։ Նա բաց է թողել 3 վերջնաժամկետ, մերժել է հանդիպումներ, ըստ աղբյուրների, նրա առողջական վիճակը հուսադրող չէ։ Առաջարկում եմ դիտարկել այլընտրանքային կոմպոզիտորներ ընթացիկ նախագծերի համար։ Այս փաստաթուղթը ցույց է տալիս, թե ինչպես էր խորհրդային համակարգը դանդաղորեն, բայց անխուսափելիորեն հեռանում Բաբաջանյանից, ոչ թե որպես պատիժ, այլ որպես պրագմատիկ որոշում։ Համակարգը չէր կարող սպասել հանճարին, ով կորցրել էր իր ունակությունը ստեղծել ժամանակին։ Եվ Բաբաջանյանը, ով մի ժամանակ եղել էր անփոխարինելի, այժմ դառնում էր փոխարինելի։ Բայց ամենավատ հարվածը եկավ ոչ թե պաշտոնական համակարգից, այլ նրա սեփական աշխարհից։ Մի գիշեր, երբ Բաբաջանյանը նստած էր տանը փորձում էր աշխատել, դռան զնգակը հնչեց։ Վարդուհին բացեց դուռը, գտավ այնտեղ մի մարդու, ում նա ճանաչեց անմիջապես, սա եղավ այն մարդը, ով գնել էր Բաբաջանյանի ռոյալը։ Նա եկել էր ոչ թե վերադարձնելու գործիքը, այլ հրավիրելու Բաբաջանյանին մի հատուկ միջոցառման։ Պարոն Բաբաջանյան, ասաց նա, երբ Արնո Հարությունովիչը եկավ դռան մոտ, ես կազմակերպում եմ մի փոքր համերգ իմ տանը։ Ես հրավիրել եմ մի քանի ընկերների, մենք ուզում ենք լսել ձեր ռոյալի հնչյունը։ Մտածեցի, որ դուք կցանկանայիք գալ տեսնել, թե ինչպես է այն ապրում իր նոր տանը։ Այս հրավերը եղավ ավելի դաժան, քան ցանկացած բացահայտ վիրավորանք, որովհետև այն ստիպեց Բաբաջանյանին ընտրել կամ մերժել ընդունել, որ նա վախենում է տեսնել իր կորցրած գործիքը, կամ ընդունել դիմակայել այն ցավին, որը նա փորձում էր խուսափել։ Բաբաջանյանը գիտեր, որ չպետք է գնար։ Վարդուհին աղաչեց նրան մերժել, ասաց, որ սա ծուղակ է, որ այդ մարդը պարզապես ուզում է տանջել նրան։ Բայց Բաբաջանյանի ներսում կար ինչ-որ բան, որը չէր կարող դիմանալ գայթակղությանը։ Նա ուզում էր տեսնել իր ռոյալը, ուզում էր շոշափել այնս մեկ անգամ, նույնիսկ եթե դա նշանակում էր տառապանք։ Եվ այդպես 1964 թվականի մի ձմեռային երեկո Բաբաջանյանը գտավ իրեն կանգնած մի շքեղ բնակարանի դռան առջ Լենինսկի պրոսպեկտում, պատրաստվելով մտնել տեսնել այն, ինչ նա կորցրել էր։ Երբ նա մտավ, առաջին բանը, որ նա տեսավ, եղավ իր ռոյալը, կանգնած սրահի կենտրոնում, լուսավորված հատուկ լույսերով, կարծես այն եղավ թանգարանային ցուցահանդեսի կենտրոնական էքսպոնատը։ Ռոյալը փայլում էր, ավելի մաքուր, ավելի գեղեցիկ, քան Բաբաջանյանը հիշում էր։ Շուրջը հավաքված էին մարդիկ, մշակութային էլիտայի ներկայացուցիչներ, ովքեր խոսում էին, ծիծաղում էին, խմում էին շամպայն։
Եվ երբ Բաբաջանյանը մտավ, զրույցները դադարեցին, բոլորը դարձան նրան։ Այդ պահին նա զգաց, թե ինչպես է ամբողջ սենյակը լցվում անհարմարությամբ, ոչ թե նրա համար, այլ իրենց համար, որովհետև նրանք բոլորը գիտեին պատմությունը, բոլորը գիտեին, թե ինչպես է այդ ռոյալը հայտնվել այստեղ։ Տան տերը, այն մարդը, ով հրավիրել էր Բաբաջանյանին, մոտեցավ նրան ժպտալով։ «Մայստրո», ասաց նա, «շնորհակալություն, որ եկաք։ Խնդրում եմ, մոտեցեք ձեր հին ընկերոջը»։ Նա տարավ Բաբաջանյանին դեպի ռոյալը, երբ Առնո Հարությունովիչը կանգնեց դրա առջ, նա զգաց, թե ինչպես է նրա սիրտը սկսում այնպես բաբախել, որ մտածեց, բոլորը կարող են լսել։ Նա մեկնեց ձեռքը, շոշափեց ռոյալի մակերեսը, զգաց այն ծանոթ հարթությունը, այն փայլը, որը նա այդքան լավ ճանաչում էր։ Եվ այդ պահին նա զգաց ինչ-որ բան, որը նա չէր սպասում, ոչ թե ցավ, ոչ թե զայրույթ, այլ տարօրինակ հանգստություն։ Կարծես ռոյալը ասում էր նրան. «Ես լավ եմ։ Դու կարող ես թողնել ինձ»։ Բայց այդ հանգստությունը տեց միայն մի վայրկյան։ Տան տերը ասաց. «Մայստրո, գուցե դուք կցանկանայիք նվագել մեզ համար։ Ես վստահ եմ, որ բոլորը կցանկանային լսել ձեզ ձեր սեփական գործիքի վրաս մեկ անգամ»։ Այս խնդրանքը եղավ վերջնական դանակահարությունը, վերջնական խոշտանգումը։ Բաբաջանյանը նայեց շուրջը, տեսավ բոլոր այդ դեմքերը, որոնք սպասում էին, որոնք ուզում էին տեսնել, արդյոք նա դեռ կարող է, արդյոք հանճարը դեռ կենդանի է, թե մեռել է այն գիշեր, երբ նա կորցրեց այս գործիքը։ Նա նայեց ռոյալին, այն ստեղներին, որոնք իմացել էին նրա մատների յուրաքանչյուր շարժումը, նա գիտեր, որ չէր կարող մերժել։ Ոչ թե որովհետև ուզում էր ապացուցել ինչ-որ բան այդ մարդկանց, այլ որովհետև ուզում էր ապացուցել իր ինքն իրեն, որ դեռ կարող է, որ կապը դեռ կա։ Բաբաջանյանը նստեց ռոյալի առջ, սենյակը լցվեց լռությամբ։ Նա դրեց իր ձեռքերը ստեղների վրա, զգաց այն ծանոթ զգացումը, այն կապը, որը նա կորցրել էր այդքան երկար։ Նա փակեց աչքերը, սկսեց նվագել։ Առաջին նոտաները հնչեցին անվստահ, դողացող, բայց հետո դանդաղորեն ինչ-որ բան սկսեց փոխվել։ Երաժշտությունը սկսեց հոսել, սկսեց գալ այնպես, ինչպես մի ժամանակ գալիս էր։ Բաբաջանյանը նվագեց իր նոկտյուրնը, այն ստեղծագործությունը, որը նա գրել էր այդ ռոյալի վրա տարիներ առաջ, ամեն նոտա եղավ հիշողություն, ամեն հարմոնիա եղավ արցունք։ Երբ նա ավարտեց, սենյակում կար լռություն, հետո, դանդաղորեն, մարդիկ սկսեցին ծափահարել։ Բայց Բաբաջանյանը չէր լսում ծափերը։ Նա նստած էր այնտեղ, նրա ձեռքերը դեռ ստեղների վրա, նա լաց էր լինում։ Տան տերը մոտեցավ նրան, ասաց. «Մայստրո, դուք դեռ ունեք այն։ Դուք դեռ հանճար եք»։ Բայց Բաբաջանյանը գիտեր, որ սա ճշմարտությունը չէր։ Նա կարողացավ նվագել այդ գիշեր, բայց միայն որովհետև այն եղավ նրա ռոյալը, միայն որովհետև այն հիշում էր նրան։ Երբ նա կվերադառնար տուն, երբ նա կփորձեր նվագել այլ գործիքի վրա, երաժշտությունը կվերադառնար լռության։ Եվ նա հասկացավ, որ այս եղավ վերջին անգամը, երբ նա կնվագեր այդ ռոյալի վրա, վերջին անգամը, երբ նա կզգար այդ կապը։ Նա ոտքի ելավ, շնորհակալություն հայտնեց տան տիրոջը, հեռացավ առանց նայելու ետ։ Երբ նա դուրս եկավ փողոց, նա զգաց, թե ինչպես է սառը օդը հարվածում նրա դեմքին, նա հասկացավ, որ սա եղավ ավարտը։ Ոչ թե սկիզբը նոր կյանքի, այլ ավարտը հնի։ Արդյոք Բաբաջանյանը երբեք կկարողանար ստեղծել նոր երաժշտություն առանց իր Steinway-ի։ Արդյոք այդ գիշերը, երբ նա նվագեց վերջին անգամ իր սիրելի գործիքի վրա, եղավ փրկություն, թե վերջնական դատապարտում։ Եվ ամենակարևորը, ինչպես կարող էր նա շարունակել ապրել, երբ այն միակ բանը, որը տալիս էր իմաստ նրա գոյությանը, այլևս հասանելի չէր նրա համար։ Մոսկվայի քաղաքային արխիվում կա մի փաստաթուղթ, որը գրանցված է որպես գույքի փոխանցում 1965 թվական։ Այս փաստաթղթի մեջ նշված է, որ Առնո Բաբաջանյանը պաշտոնապես փոխանցել է իր անձնական ստուդիան կոմպոզիտորների միությանը, առողջական պատճառներով անհնարինությամբ շարունակելու ինտենսիվ ստեղծագործական աշխատանքը։ Այս 4 տող, որոնք գրված են պաշտոնական լեզվով, թաքցնում են մի ողբերգություն, որը տեղի ունեցավ փակ դռների հետում։ Բաբաջանյանը չէր պարզապես հրաժարվում իր ստուդիայից, նա հրաժարվում էր իր ինքնությունից, իր նպատակից, այն միակ վայրից, որտեղ նա զգում էր, որ իսկապես ինքը է։ Վարդուհին փորձեց կանխել այս որոշումը, փորձեց համոզել ամուսնուն, որ սա ժամանակավոր ճգնաժամ է, որ նա կկարողանա վերադառնալ։ Բայց Բաբաջանյանը միայն ասաց. «Ինչի՞։ Համար ինձ պետք է ստուդիա, երբ ես այլևս չեմ կարող ստեղծել։ Ինչի՞։ Համար ինձ պետք է տարածություն, որտեղ միայն լռությունը հնչում է։
Այդ օրը, երբ նա վերջին անգամ փակեց ստուդիայի դուռը հանձնեց բանալիները, նա զգաց, թե ինչպես է մի մասը նրա հոգու մնում այնտեղ, այդ դատարկ սենյակում, որտեղ մի ժամանակ ծնվել էին հիանալի մելոդիաներ։ Բայց ամենավատը դեռ առաջ էր։ 1965 թվականի գարնանը Վարդուհին սկսեց նկատել, որ ամուսինը ոչ միայն կորցրել է իր ստեղծագործական ունակությունը, այլ կորցնում է իր ֆիզիկական առողջությունը։ Նա նիհարել էր, դարձել էր գունատ, նրա ձեռքերը դողում էին, երբ նա փորձում էր բռնել բաժակը։ Բժիշկները, ում մոտ նրանք գնացին, ասացին, որ սա հետանք է երկարած սթրեսի անկնության, բայց Վարդուհին գիտեր, որ խնդիրը ավելի խորն է։ Նրա ամուսինը չէր պարզապես հիվանդանում, նա հրաժարվում էր ապրելուց։ Նա դադարեցել էր ուտել նորմալ կերպով, դադարեցել էր հոգ տանել իր ինքն իր մասին, դադարեցել էր նույնիսկ խոսել իր երեխաների հետ։ Նա դարձել էր ուրվական, ով ապրում էր նույն տանը, բայց արդեն չէր մասնակցում ընտանեկան կյանքին։ Մի օր Վարդուհին գտավ ամուսնուն նստած պատուհանի մոտ դիտում փողոցը այնպիսի տխուր հայացքով, որը սառեցրեց նրա արյունը։ Նա մոտեցավ նրան հարցրեց. «Արնո, ինչ ես մտածում»։ Բաբաջանյանը շրջվեց նրան ասաց մի բան, որը Վարդուհին երբեք չէր մոռանա. «Ես մտածում եմ, թե արդյոք արժեր ապրել այս ամբողջ կյանքը, եթե վերջում ես կորցնում այն միակ բանը, որը տալիս էր դրան իմաստ։ Ես մտածում եմ, թե արդյոք ավելի լավ չէր լինի, եթե ես երբեք չէի ծնվել հանճար, եթե ես պարզապես սովորական մարդ էի, ով չէր իմանում այդ բարձունքների, այդ անդունդների մասին»։ Այս խոսքերը սարսափեցրին Վարդուհին ավելի, քան ցանկացած բան, որ նա լսել էր նախկինում, որովհետև նա հասկացավ, որ ամուսինը մտածում է այն անմտածելի բանի մասին։ Վարդուհին անմիջապես կապվեց բժշկի հետ, նրանք որոշեցին, որ Բաբաջանյանը պետք է տեղափոխվի հատուկ սանատորիում, որտեղ նա կկարողանա ստանալ ինտենսիվ բուժում հսկողություն։ Բայց երբ նրանք ասացին Բաբաջանյանին այս մասին, նա մերժեց կատեգորիկ։ «Ես չեմ գնա ոչ մի սանատորիում», ասաց նա։ «Ես չեմ ուզում, որ ինձ փակեն որևէ վայրում վերաբերվեն ինձ որպես հիվանդի։ Եթե ես պետք է մեռնեմ, ես կմեռնեմ իմ տանը, իմ ընտանիքի հետ»։ Այս խոսքերը եղան այնպիսի ուղղակի սարսափելի, որ Վարդուհին չգիտեր, թե ինչպես պատասխանել։ Նա միայն կարողացավ գրկել ամուսնուն լալ, մինչդեռ նա նստած էր անշարժ, կարծես արդեն չէր զգում ոչինչ։ Բայց հետո տեղի ունեցավ մի բան, որը փոխեց ամեն ինչ։ Մի երեկո, երբ Բաբաջանյանը նստած էր իր սենյակում, նրա մոտ եկավ նրա դուստրը, 12 տարեկան Արմինե։ Նա բերեց իր հետ մի փոքրիկ նոտագիր ասաց. «Հայրիկ, ես գրել եմ մի երգ։ Կարող ես օգնել ինձ ավարտել այն»։ Բաբաջանյանը նայեց դստերը, այդ փոքրիկ արարածին, ով ժառանգել էր նրա երաժշտական տաղանդը, նա զգաց, թե ինչպես է ինչ-որ բան շարժվում նրա սառած սրտում։ Նա վերցրեց նոտագիրը, նայեց այն պարզ մելոդիային, որը նրա դուստրը գրել էր։ Այն չէր կատարյալ, չէր բարդ, բայց դրա մեջ կար ինչ-որ բան, մի անկեղծություն, մի մաքրություն, որը Բաբաջանյանը կորցրել էր տարիներ առաջ։ «Արմինե», ասաց նա, նրա ձայնը դողաց, «սա շատ գեղեցիկ է։ Ուր գտար այս մելոդիան»։ Դուստրը ժպտաց. «Ես լսեցի քեզ, երբ դու նվագում էիր մեր հին տանը։ Ես հիշում եմ այն ձայները, ես ուզեցի ստեղծել ինչ-որ բան, որը նման է դրան»։ Այդ պահին Բաբաջանյանը հասկացավ ինչ-որ բան, որը նա մոռացել էր երկար ժամանակ։ Նա հասկացավ, որ նրա երաժշտությունը չէր մեռել, երբ նա կորցրեց իր ռոյալը։ Այն շարունակում էր ապրել նրա երեխաների մեջ, շարունակում էր ապրել այն մարդկանց մեջ, ովքեր լսել էին նրա ստեղծագործությունները, տարել էին դրանք իրենց սրտերում։ Նրա ռոյալը եղել է միայն գործիք, բայց երաժշտությունը, իսկական երաժշտությունը, եղել է ավելի մեծ, քան ցանկացած գործիք։ Բաբաջանյանը նստեց իր դստեր կողքին, սկսեց օգնել նրան ավարտել երգը։ Նրանք աշխատեցին միասին ժամերով, այդ ժամանակ Վարդուհին կանգնած էր դռան մոտ դիտում, թե ինչպես է նրա ամուսինը դանդաղորեն վերադառնում կյանքի։ Երբ նրանք ավարտեցին, Արմինեն ասաց. «Հայրիկ, շնորհակալություն։ Հիմա ես կարող եմ նվագել այն իմ ընկերներին»։ Բաբաջանյանը գրկեց դուստրը, զգաց, թե ինչպես են արցունքները հոսում նրա դեմքով։ Բայց այս անգամ դրանք չէին ցավի արցունքներ, այլ ինչ-որ այլ բանի, գուցե հույսի, գուցե ներողության, գուցե հասկացողության, որ կյանքը շարունակվում է, նույնիսկ երբ մենք կորցնում ենք այն, ինչ ամենաշատն ենք սիրում։ Այդ գիշերից հետո Բաբաջանյանը դանդաղորեն սկսեց վերականգնվել։ Նա չվերադարձավ իր նախկին մակարդակին, չվերադարձավ այն հանճարին, ով ստեղծում էր սիմֆոնիաներ, կոնցերտներ։ Բայց նա սկսեց գրել փոքր ստեղծագործություններ, երգեր երեխաների համար, պարզ մելոդիաներ, որոնք չէին պահանջում Steinway Royal։
Նա սկսեց դասավանդել իր դստերը այլ երեխաների, փոխանցել իր գիտելիքները նոր սերնդին։ Եվ դանդաղորեն, շատ դանդաղորեն, նա սկսեց գտնել նոր իմաստ իր կյանքում, ոչ թե որպես հանճար, ով ստեղծում է մեծագործություններ, այլ որպես ուսուցիչ, ով փոխանցում է իր սերը երաժշտության նկատմամբ։ Բայց արդյոք Բաբաջանյանը երբ է իսկապես հաշտվեց իր ռոյալի կորստի հետ։ Արդյոք նա երբ է դադարեցրեց երազել այն գիշերների մասին, երբ նա նստում էր այդ գործիքի առջ զգում էր, որ կարող է ստեղծել ամեն ինչ։ Թե այդ վերքը մնաց բաց մինչ վերջ, հիշեցնելով նրան ամեն օր այն գնի մասին, որը նա վճարեց իր ամենամութ գրքի համար։ Երանի պետական արխիվում թաքնված հին փաստաթղթերի մեջ պահվում է մի նամակ, որը Արնո Բաբաջանյանը գրել է իր եղբորը 1976 թվականին, ընդամենը 2 տարի առաջ իր մահից։ Այդ նամակի մեջ, գրված դողացող ձեռքով, կա մի խոստովանություն, որը երբեք չի հրապարակվել։ Սուրեն, գրում է Բաբաջանյանը, ես երբեք չեմ պատմել քեզ ճշմարիտ պատմությունը իմ Steinway-ի մասին։ Բոլորը կարծում են, որ ես կորցրի այն խաղաքարտերի պատճառով, բայց իրականությունը ավելի բարդ է։ Այն մարդը, ով վերցրեց իմ ռոյալը, չէր պարզապես խաղացող։ Նա էր մարդ, ով գիտեր իմ ամենամեծ գաղտնիքը, գիտեր այն, ինչ ես թաքցրել էի ամբողջ կյանքս։ Եվ նա օգտագործեց այդ գիտելիքը, որպեսզի վերցնի այն միակ բանը, որը ես սիրում էի ավելի, քան ինձ։ Այս տողերը բացահայտում են, որ ռոյալի կորուստը չէր պարզապես խաղաքարտային պարտքի հետանք, այն էր շանտաժի արդյունք, էր հաշվեհարդար, որը պլանավորված էր տարիներ առաջ։ Բայց ով էր այդ մարդը, ով պահում էր Բաբաջանյանի գաղտնիքը, ինչ էր այդ գաղտնիքը, որը այդքան ուժեղ էր, որ հանճարը համաձայնվեց զոհել իր ամենաթանկ գանձը։ Պատասխանը գտնվում է մեկ այլ փաստաթղթում, որը պահվում է Կոմպոզիտորների միության գաղտնի արխիվում։ 1959 թվականին, երբ Բաբաջանյանը գտնվում էր իր կարիերայի գագաթնակետին, նա ստեղծեց մի սիմֆոնիա, որը պաշտոնապես գրանցվեց որպես Սիմֆոնիա համար 3 հայրենիքի փառքին։ Բայց իրականում այդ սիմֆոնիան ուներ այլ անուն, այլ նպատակ։ Բաբաջանյանը գրել էր այն որպես հարգանք մի մարդու, ում հետ նա ուներ խորը, բայց արգելված կապ։ Խորհրդային Միությունում, որտեղ անձնական կյանքը վերահսկվում էր նույնքան խստորեն, որքան պաշտոնականը, որոշ զգացմունքներ պետք է մնային թաքնված։ Եվ Բաբաջանյանը, ով ապրում էր երկու կյանք, մեկը իր ընտանիքի հետ, մյուսը իր գաղտնի աշխարհում, գիտեր, որ եթե ճշմարտությունը երբե բացահայտվեր, դա կկործաներ ոչ միայն նրան, այլ բոլոր նրանց, ում նա սիրում էր։ Այն մարդը, ով գնել էր Բաբաջանյանի ռոյալը, գիտեր այս գաղտնիքը։ Նա եղել է ականատես այն հանդիպումների, որոնք տեղի էին ունենում փակ դռների հետում, եղել է այն մարդը, ով տեսել էր Բաբաջանյանին առանց նրա հանրային դիմակի։ Եվ երբ Բաբաջանյանը սկսեց խաղալ խաղաքարտեր կուտակել պարտքեր, այդ մարդը տեսավ հնարավորություն։ Ոչ թե պարզապես ստանալ թանկարժեք ռոյալ, այլ ստանալ իշխանություն հանճարի վրա, ստանալ միջոց վերահսկելու նրան։ Վազգենը, այդ ստվերային դեմքը, ով կազմակերպում էր խաղաքարտային աշխարհը, եղել է միայն միջնորդ։ Իսկական ուղեղը, իսկական հանցագործը եղել է այն մարդը, ով նստում էր ստվերներում ձգում էր թելերը։ 1975 թվականին, երբ Բաբաջանյանը արդեն հիվանդ էր, գիտեր, որ նրա ժամանակը սպառվում է, նա կատարեց մի վերջին փորձ վերադարձնել իր ռոյալը։ Նա չէր ուզում այն իր համար, նա գիտեր, որ այլս չէր կարող նվագել այնպես, ինչպես մի ժամանակ նվագում էր։ Բայց նա ուզում էր, որ ռոյալը վերադառնար Հայաստան, որ այն դառնար մի մասը իր ժառանգության, որը նա կթողներ իր ժողովրդին։ Նա գնաց այն մարդու մոտ, ով այժմ տիրապետում էր ռոյալին, առաջարկեց նրան գումար, ավելին, քան այն արժեր։ Բայց այդ մարդը մերժեց։ Մայստրո, ասաց նա, ռոյալը այլս ձեր մասին չէ։ Այն խորհրդանիշ է դարձել ինձ համար, խորհրդանիշ այն իշխանության, որը ես ունեմ ձեր վրա, խորհրդանիշ այն գաղտնիքի, որը միշտ կկապի մեզ։ Այդ խոսքերը եղան վերջնական հարվածը, վերջնական հաստատումը, որ Բաբաջանյանը երբեք չէր վերադառնա այն, ինչ կորցրել էր։ Բաբաջանյանը վերադարձավ տուն այդ հանդիպումից կոտրված մարդ։ Նա պատմեց Վարդուհիին ամեն ինչ, գաղտնիքի մասին, շանտաժի մասին, իսկական պատճառի մասին, թե ինչու նա կորցրեց իր ռոյալը։ Եվ Վարդուհին, ով կանգնել էր նրա կողքին այդքան տարիներ, ով տեսել էր նրա բոլոր թուլությունները, սիրել էր նրան այնուամենայնիվ, ասաց միայն մեկ բան. Արնո, ես միշտ գիտեի, որ դու ունես գաղտնիքներ։ Բայց դու միշտ եղել ես իմ ամուսինը, իմ երեխաների հայրը, ոչինչ չի կարող փոխել այն սերը, որը ես զգում եմ քո նկատմամբ։ Այդ խոսքերը տվեցին Բաբաջանյանին ինչ-որ բան, որը նա չէր զգացել երկար ժամանակ՝ խաղաղություն։
Ոչ թե երջանկություն, ոչ թե հաղթանակ, այլ պարզապես խաղաղություն, գիտակցումը, որ նույնիսկ իր ամենամեծ սխալներից հետո, նույնիսկ իր ամենամութ գաղտնիքների բացահայտումից հետո, կային մարդիկ, ովքեր սիրում էին նրան։ Արդյոք Բաբաջանյանը երբ է ներեց իր ինքն իրեն այն ընտրությունների համար, որոնք տարան նրան այս ճանապարհով։ Արդյոք նա երբեք գտավ ճանապարհ դեպի իսկական ներքին ազատություն, թե մինչ վերջ մնաց գերի այն գաղտնիքների, որոնք նա պահում էր։ Եվ ամենակարևորը, ինչ եղավ այն ռոյալի հետ, որը դարձել էր ավելին, քան պարզապես գործիք, դարձել էր խորհրդանիշ կորցրած երազների, չկատարված խոստումների այն գնի, որը մենք վճարում ենք մեր ընտրությունների համար։ 1978 թվականի նոյեմբերի 20-ին Արնո Բաբաջանյանը հեռացավ այս աշխարհից։ Պաշտոնական տարբերակով նա մահացավ սրտի կաթվածից, բայց նրան ճանաչողները գիտեին, որ իրական պատճառը եղավ ավելի խորը։ Նա մահացավ կոտրված սրտով։ Մահացավ այն գիտակցությամբ, որ նրա ամենամեծ ստեղծագործությունները կմնան, բայց նրա ամենամեծ սերը, նրա ամենախորը ցավը, նրա իսկական պատմությունը կմնար թաքնված։ Նրա ները եղան մեծ միջոցառում, եկան հարյուրավոր մարդիկ, ովքեր սիրում էին նրա երաժշտությունը, ովքեր հիշում էին նրան որպես հանճար, որպես լեգենդ։ Բայց քիչերը գիտեին ճշմարիտ պատմությունը, քիչերը հասկանում էին, թե ինչ գնով եկավ այդ հանճարությունը։ Վարդուհին կանգնած էր գերեզմանի մոտ, պահում էր իր երեխաների ձեռքերը։ Նա նայում էր այն տախտակին, որի վրա գրված էր Արնո Հարությունովիչ Բաբաջանյան, ժողովրդական արտիստ, պետական մրցանակակիր, նա մտածում էր այն բոլոր տիտղոսների մասին, որոնք չէին գրված այնտեղ։ Ամուսին, հայր, ընկեր, մարդ, ով սիրեց տառապեց, ով կատարեց սխալներ, փորձեց շտկել դրանք, ով ապրեց երկու կյանք, վերջում գտավ խաղաղություն միայն մեկում։ Երբ ամբոխը սկսեց ցրվել, երբ պաշտոնական ելույթները ավարտվեցին, Վարդուհին մնաց մենակ գերեզմանի մոտ։ Եվ այնտեղ, այդ լուռ պահին, նա շշնջաց. Արնո, ես գիտեմ, որ դու այժմ ազատ ես։ Ազատ այն պարտքերից, ազատ այն գաղտնիքներից, ազատ այն ցավից, որը տանջեց քեզ այդքան տարիներ։ Եվ ես հույս ունեմ, որ որտեղ էլ դու լինես, դու վերջապես լսում ես այն երաժշտությունը, որը միշտ հնչում էր քո ներսում։ Բայց պատմությունը չվերջացավ այնտեղ։ 3 ամիս անց Բաբաջանյանի մահից, Վարդուհին ստացավ մի անսպասելի նամակ։ Այն ուղարկված էր անանուն հասցեից, պարունակում էր միայն մի հասցե Մոսկվայում մի նշում։ Եթե ուզում եք տեսնել ռոյալը վերջին անգամ, եկեք այս հասցեով մարտի 15-ին, ժամը 3-ին։ Վարդուհին գիտեր, որ սա կարող էր լինել ծուղակ, գիտեր, որ սա կարող էր լինել վտանգավոր։ Բայց նա գիտեր, որ չէր կարող անտեսել այս հնարավորությունը։ Նա պետք է տեսներ այն գործիքը, որը այդքան կարևոր էր եղել նրա ամուսնու համար, պետք է հասկանար, թե ինչու այն այդքան իշխանություն ուներ նրա վրա։ Մարտի 15-ին Վարդուհին գտավ իրեն կանգնած մի հին շենքի առջ Մոսկվայի կենտրոնում։ Նա բարձրացավ, երրորդ հարկ զարկեց դուռը, որի համարը նշված էր նամակում։ Դուռը բացվեց, այնտեղ կանգնած էր մի ծեր մարդ, ում Վարդուհին ճանաչեց անմիջապես, սա եղավ Վազգենը, այն մարդը, ով կազմակերպել էր այն խաղաքարտային աշխարհը, որտեղ Բաբաջանյանը կորցրել էր ամեն ինչ։ Տիկին Բաբաջանյան, ասաց Վազգենը, նրա ձայնը հնչեց հոգնած, շնորհակալություն, որ եկաք։ Խնդրում եմ, մտեք։ Վարդուհին մտավ բնակարան, անմիջապես տեսավ այն Steinway Royal-ը, կանգնած սրահի կենտրոնում, ծածկված փոշով, կարծես երկար ժամանակ ոչ ոք չէր շոշափել այն։ Վազգենը մոտեցավ Ռոյալին, շոշափեց դրա մակերեսը։ Այս գործիքը, ասաց նա, եղել է իմ ամենամեծ սխալը։ Ես մտածում էի, որ եթե վերցնեմ այն, ես կունենամ իշխանություն Բաբաջանյանի վրա, կունենամ ինչ-որ բան, որը կդարձներ ինձ կարևոր։ Բայց ես սխալվեցի։ Այս Ռոյալը միայն խորհրդանիշ էր, միայն առարկա էր։ Իսկական իշխանությունը, իսկական արժեքը եղավ այն երաժշտությունը, որը Բաբաջանյանը ստեղծեց, այն սերը, որը նա տվեց իր ընտանիքին, այն ժառանգությունը, որը նա թողեց աշխարհին։ Եվ ես, ով վերցրի այս գործիքը, ոչինչ չստացա, բացի մեղքից, ափսոսից։ Նա դարձավ Վարդուհիին։ Ես ուզում եմ վերադարձնել այն ձեզ։ Ոչ թե որովհետև ես լավ մարդ եմ, այլ որովհետև ես չեմ կարող այլս ապրել այս ծանրությամբ։ Վարդուհին նայեց Ռոյալին, այն գործիքին, որը պատճառ դարձավ այդքան ցավի, այդքան տառապանքի։ Նա մտածեց իր ամուսնու մասին, ով անցկացրեց իր վերջին տարիները երազելով այս պահի մասին։ Եվ հետո նա ասաց մի բան, որը զարմացրեց նույնիսկ նրան ինքը։ Ոչ, ասաց նա։ Ես չեմ վերցնի այն։ Վազգենը նայեց նրան շշմած։ Բայց ինչու՞, հարցրեց նա։ Սա ձեր ամուսնու Ռոյալն է, սա նրա ժառանգությունն է։
Վարդուհին ժպտաց տխուր ժպիտով։ Ոչ, ասաց նա։ Իմ ամուսնու ժառանգությունը ոչ թե այս գործիքն է։ Նրա ժառանգությունը այն երաժշտությունն է, որը նա ստեղծեց, այն սերն է, որը նա տվեց մեզ, այն դասերն են, որոնք նա սովորեցրեց մեզ, թե ինչպես ապրել, թե ինչպես սիրել, թե ինչպես ներել։ Նա մոտեցավ Ռոյալին, շոշափեց դրա ստեղները վերջին անգամ։ Այս գործիքը բերեց նրան միայն ցավ, ասաց նա։ Եվ ես չեմ ուզում, որ այն շարունակի բերել ցավ ինձ կամ իմ երեխաներին։ Վաճառեք այն, նվիրաբերեք այն թանգարանին, արեք այն, ինչ ուզում եք։ Բայց ես չեմ վերցնի այն, որովհետև ես արդեն ունեմ այն ամենը, ինչ ինձ պետք է իմ ամուսնուց, հիշողությունները, սերը, գիտակցությունը, որ նա փորձեց լինել լավագույնը, որ կարող էր լինել։ Նա դարձավ դեպի դուռը, բայց հետո կանգ առավ, նայեց Վազգենին։ Եվ դուք, ասաց նա, դուք պետք է ներեք ձեզ։ Ոչ թե ինձ համար, ոչ թե իմ ամուսնու համար, այլ ձեր սեփական խաղաղության համար։ Վարդուհին հեռացավ այդ բնակարանից, երբեք չվերադարձավ։ Նա չիմացավ, թե ինչ եղավ Ռոյալի հետ, չիմացավ, թե արդյոք Վազգենը գտավ այն ներողությունը, որի մասին նա խոսեց։ Բայց նա գիտեր մեկ բան, որ նա կատարեց ճիշտ ընտրությունը։ Նա ազատեց իր ինքն իրեն այն ծանրությունից, որը նրա ամուսինը կրել էր ամբողջ կյանքը, ազատեց իր երեխաներին այն ժառանգությունից, որը կարող էր նրանց կապել անցյալի ցավին։ Եվ այդպես Բաբաջանյանի Ռոյալը մնաց որտեղ որ այնտեղ Մոսկվայում, մնաց որպես խորհրդանիշ կորցրած երազների, բայց նա որպես հիշեցում, որ իսկական արժեքը ոչ թե առարկաների մեջ է, այլ այն սիրո հիշողությունների մեջ, որոնք մենք կիսում ենք մեր սիրելիների հետ։ Այսօր, երբ դուք լսում եք Արնո Բաբաջանյանի Նոկտյուրնը կամ հերոսական բալադը, երբ դուք լսում եք այն մելոդիաները, որոնք դարձել են հայ երաժշտության անբաժանելի մասը, դուք լսում եք ավելին, քան պարզապես նոտաներ։ Դուք լսում եք մի մարդու պատմությունը, ով ապրեց երկու կյանք, մեկը լույսի մեջ, մյուսը ստվերներում։ Դուք լսում եք հանճարի ցավը, ով հասկացավ, որ նրա ամենամեծ նվերը եղավ նա նրա ամենամեծ անեծքը։ Եվ դուք լսում եք սիրո ուժը, որը շարունակվում է նույնիսկ այն բանից հետո, երբ երաժշտությունը լռում է, նույնիսկ այն բանից հետո, երբ գործիքը կորչում է, նույնիսկ այն բանից հետո, երբ հանճարը հեռանում է այս աշխարհից։ Բաբաջանյանի Steinway Ռոյալի ճակատագիրը մնում է անհայտ։ Ոմանք ասում են, որ այն վաճառվել է մի անհայտ հավաքածուին, ուրիշներ ասում են, որ այն դեռ գտնվում է որևէ մութ անկյունում Մոսկվայում, ծածկված փոշով մոռացված։ Բայց գուցե ճշմարտությունը այն է, որ Ռոյալի ֆիզիկական գտնվելու վայրը այլս կարևոր չէ։ Որովհետև իսկական Ռոյալը, այն գործիքը, որի վրա Բաբաջանյանը ստեղծեց իր ամենահիանալի ստեղծագործությունները, շարունակում է ապրել յուրաքանչյուր անգամ, երբ մեկը նվագում է նրա երաժշտությունը, շարունակում է ապրել յուրաքանչյուր անգամ, երբ մեկը հիշում է նրա անունը, շարունակում է ապրել յուրաքանչյուր անգամ, երբ մեկը սովորում է նրա պատմությունից։ Ինչ վերաբերում է Վազգենին, այն մարդուն, ով կազմակերպեց այն ստվերային աշխարհը, որտեղ Բաբաջանյանը կորցրեց ամեն ինչ, նրա ճակատագիրը նույնպես մնում է անհայտ։ Ոմանք ասում են, որ նա շարունակեց իր գործունեությունը մինչ խորհրդային համակարգի փլուզումը, ուրիշներ ասում են, որ նա հեռացավ այս աշխարհից շուտով Բաբաջանյանի մահից հետո, տանջված իր սեփական մեղքով։ Բայց գուցե ամենակարևորը այն է, որ նրա պատմությունը հիշեցնում է մեզ, որ յուրաքանչյուր գործողություն ունի հետանքներ, որ յուրաքանչյուր ընտրություն ունի գին, որ երբեմն այն, ինչ մենք կարծում ենք, որ ուզում ենք, իրականում այն չէ, ինչ մեզ պետք է։ Արնո Բաբաջանյանի պատմությունը ոչ թե պատմություն է պարտության մասին, այլ պատմություն է մարդկային բնության մասին, մեր թուլությունների, մեր կրքերի, մեր ընտրությունների, մեր փրկության մասին։ Այն հիշեցնում է մեզ, որ նույնիսկ ամենամեծ հանճարները են մարդիկ, որ նրանք նույնպես կատարում են սխալներ, նույնպես տառապում են, նույնպես փնտրում են իմաստ իրենց կյանքում։ Եվ այն հիշեցնում է մեզ, որ իսկական ժառանգությունը ոչ թե այն է, ինչ մենք թողնում ենք մեր հետից, ոչ գործիքները, ոչ գումարը, ոչ տիտղոսները, այլ այն սերն է, որը մենք տալիս ենք, այն դասերն են, որոնք մենք սովորեցնում ենք, այն հիշողություններն են, որոնք մենք ստեղծում ենք մեր սիրելիների հետ։ Ընկերներ, ինչպես եք վերաբերվում Արնո Բաբաջանյանին։ Արդյոք նա եղավ իր սեփական թուլությունների զոհը, թե համակարգի զոհ, որը պահանջում էր անհնարինը իր հանճարներից։ Արդյոք նրա պատմությունը պատմություն է անկման մասին, թե պատմություն է մարդկային ոգու անկոտրում ուժի մասին, որը շարունակում է ստեղծել նույնիսկ ամենամութ պահերին։ Գրեք ձեր կարծիքը մեկնաբանություններում, մեզ համար կարող է իմանալ, թե արդյոք նրան հիշում են ձեր քաղաքում, արդյոք նրա երաժշտությունը դեռ հնչում է ձեր սրտերում։ Եթե այս պատմությունը շոշափեց ձեզ, եթե այն ստիպեց ձեզ մտածել ձեր սեփական ընտրությունների, ձեր սեփական ժառանգության մասին, դրեք լայք, բաժանորդագրվեք մեր ալիքին։
Որովհետև յուրաքանչյուր պատմություն, որը մենք պատմում ենք, ոչ թե պարզապես պատմություն է անցյալի մասին, այլ դաս է ներկայի ապագայի համար։